պաշտպանությունում խաղում են Վահանը ու Ջեյմսը։ Կիսապաշտպանությունում Սաքոն ու Խորոն, իսկ հարձակման գծում ես։ Բա ուրեմ ես։ Դու ես ամենապոնչոն։ Որտեղ ես տեսել, որ Մեսի երկրպագուն կանգնի դարպասին։ Դու Մեսի երկրպագուն ես, ոչ թե Մեսին։ Այդ որ օրենքի համաձայն ես պետք է կանգնեմ դարպասին։ Բակային ֆուտբոլի։ Դե որովհետև դու ամենահաստլիկն ես։ Մի խոսքով ես չեմ խաղում, դու գնացեք կրեք։ Է, սպասի, ինչ ես նեղանում։ Նախ մենք ամեն գնով պետք է հաղթենք ես խաղը, հետո դու վրոչ ես, այլ վրո մեջ։ Մի պայմանով կխաղամ, եթե հանկարծ գնդակը գնա աութ, դու կգնաս կբերես, հմո։ Երկու ջուր, երկու շոկոլադ և քաղցրավենիք։ Բայց դու ի՞նչն ես, ես մենակ ջուր էի պատրաստում առնեի։ Լավ, շատ մի նեղվի։ Ես այն ինչ-որ ստից բանի վրա գրած կգանք, շոկոլադ կպատվես ու ոչ ոքի կանգնի։ Կարող եմ Իդրամ ջունիորով վճարել։ Իհարկե։ Մերսի։ Մերսի։ Մոտ քավիրեք տվյալները։ Սխալ տվյալներ։ Ինչպես թե։ Բութեք, ասում սխալ տվյալներ։ Ինչպես ես խոսում արկայացնի հետ։ Նախորդ ասաց ես, ուժի մեջ է։ Լավ, ասենք գաղտնաբառը մոռացել եմ, բայց ո աչքս ու մատնահետքը չեմ մոռացել։ Համակարգի արգելափակում, համակարգի արգելափակում, համակարգի արգելափակում։ Հասկացա, համակարգը վերբերնելուց հետո բոլոր տվյալները զրոյանում են, ես ոչ թե իմ տվյալները, պետք է մուտքագրեմ այլ նախնականները։ Ոնց կարել էր պարտվել է թույլիկներին, 3-0 հաղթում ենք, վերջում 2 րոպեմ 4-7 գոլ կերանք։ Դրանցից մեկն էլ ինքնագոլ։ Ապրես Արտեմ, ես հասկանում եմ, որ դու ուտելու այդ սերում ես, բայց գոնե ոչ գոլ ուտել։ Հավեսովս գնա էլի, ավելի ճիշտ ցավովս։ Ես էլ եմ ցավում, որ մենք պարտվեցինք քո ինքնագոլի պատճառով։ Քեզով էր ասում այդ ուժեղ հարվածին գլուխը դեմ տայր։ Ես ականջով լավ չեմ լսում, ցավում եմ, մի հատ էլ ասա, հա։ Հլը տեսնեմ։ Բան։ Վատ լուր ունեմ, որը բաղկացած է երկու վատ ենթալուրերից։ Ադամյանը զանգել է մամային։ Բա մյուսը որն է։ Ասել է, որ դու ու Նարեկը կենսաբանության դասարանի կմախքի գանգով ֆուտբոլ եք խաղացել։ Բա ենթալուրը։ Նաև ասել է, թե ինչ ա եկել գլխիդ, ավելի ստույգ ականջիդ։ Ձեր մաման լրագրող է, ո՞նց է հասցրել այսքան բանի իմանալ։ Իհարկե, Գիսանեեմ լրատվականի լայվից։ Հոգնիկ ճշտում, Իլոնայի լայվից։ Վեջ կաց գնացիք տուն։ Դուք պիտի անցնեք նույնականացում։ Դիո, դու ինձ մոռացել ես, ես բետել գեներապեքս 387 հորդն եմ։ Անբավարար տվյալներ։ Դիո, վերջ տուր հիմար կատակների։ Անբավարար հարգանք։ Լսիր, երբ մենք վերադառնանք տուն, ես խոստանում եմ, քո բոլոր տվյալները կջնջեմ իմ սարքից ու դու կհայտնվես իմ դաժան հորիղբոր, Սկայ Պանդորի աստղաթիռում։ Անբավարար գիտելիքների մասին։ Դերա, մենք ժամանակ ենք կորցնում, միացիր։ Անբավարար տվյալներ։ Վերջ տուր հիմար կատակներին։ Սոլում գիսոն է։ Մաման ասել է ականջի թրչոց դնեմ, մինչև գա քեզ տանի բժշկի։ Բաց ականջը։ Արտեմ, սա ուղղակի փառահեղա։ Աղաչում եմ արի վիդեոնկարենք իմ վլոգի համար։ Գիսոն է, կարող եք դես ականջից քո համար թրենդա։ Արտեմ, դու հասկանում ես, քո ականջի շնորհիվ դու կդառնաս հայտնի։
Համեն իմ հետևորդների քանակը կմեծանա։ Եթե մի քիչ էլ ուշացնես թրչոցը, իմ ականջը ավելի շուտ կմեծանա, քան քո հետևորդների քանակը։ Առաջարկում ընդհանրապես թրչոց չդնենք։ Օգտագործենք ականջի ջերմությունը մարդկանց համար այլընտրանքային էներգիա գեներացնելու համար, հմ։ Իսանը էս ականջով լավ չեմ լսում, մի հատ էլ կրկնի։ Հա դու եմ յուսով լսի։ Թե դու ցախլիկ ես աճականջով լավ չես լսում։ Կատակելու ժամանակ ես գտե։ Բայելու ուրա։ Նկուղում։ Ժամանակ ես գտե, մենք օգնության կարիք ունենք։ Երեխաներ, մենք խնդիր ունենք, Սարքը ինձ չի ճանաչում։ Ինչպես թե չի ճանաչում։ Դե ես կարծում էի, որ խնդիրը հովացման համակարգն է, բայց պարզվում է այլ ծրագրային խնդիրներ էլ կան։ Ամեն կերպ փորձում եմ մտնել ուղեղ, բայց այն հրաժարվում է ինձ լսել։ Եթե մի փոքր էլ ուշացնես, ես էլ կհրաժարվեմ լսել, ավելի ճիշտ ականջես։ Արտեմ, ասում էիր, օգնությանս կարիքն ունես, ինչ է պատահել։ Ֆուտբոլ խաղալուց վնասել եմ, համարյա ոչ մի բան չեմ լսում։ Հիմա դու ծիծաղ ունես, թե ջղայնանում։ Նիսանել, ջղայնանալը սա էր։ Այսինքն դու ուրախանում ես, ես էլ հույս ունեի, որ առաջի բուժակումություն ցույց կտաս։ Լավ, որպեսզի առաջին բուժօգնություն ցույց տանք, հարկավոր է ճիշտ ախտորոշում։ Ասա, ո՞ր մասն է ցավում։ Ասում եմ ականջս։ Դա կակտուսին էլ է պատ։ Ականջիդ ո՞ր մասը։ Թաղանթը, թմկաթաղանթը, մուրճիկը, Եվստախյան խողովակը։ Հայրենի համար սեղմել մեկ։ Ճիշտ ասած, ես էլ ոչինչ չհասկացա։ Ու ոնց որ թեմ լսողությունն էլ ա փչանում։ Արտեմ, Գիսանե, որտեղ եք։ Գնացի։ Արտեմ։ Սիրելի հետևորդներ, ես հիմա… Վայ, բարև, Նարեկ։ Հաջող, Իլոնա։ Ընկերներ, ծանոթացեք, սա հայտնի ֆուտբոլիստ Նարեկն է, ճանաչենք ապագա լեգենդներին։ Նա այսօր մտահոգ է, որովհետև իր թիմը պարտվել է։ Նա մտահոգ է, որովհետև չի սիրում, երբ որ հայտնվում է ուրիշի լայվում։ Կատակեյան, միացված չէր։ Համել ես մենակ սելեբրիթիներին եմ նկարում, ոչ թե սելեբքնթիներին։ Քիսեն չկին տեսել ես։ Գնաց տուն, ավելի ճիշտ Արտեմին տարավ տուն։ Ավելի ճիշտ օգնեց, որ Արտեմի ականջը տանեն տուն։ Ինչ-որ բան էր պատահել։ Գնդակ էր պատահել Արտեմի ականջին։ Գնացին, որ տիկին Սոֆյան տանի հիվանդանոց։ Լավ բան ես ասում, բայց… Քեզ չեմ գտնում։ Չգիտեմ որտեղից սկսեմ։ Դու գիտես, որ երբ Իդրամ Ջունիորը համալրում եմ, այնուհետև ամեն բան տեսնում եմ։ Դե հա, Նարեկը սոված էր, ասեցի օգնեմ։ Շատ ապրես բալես, բարի գործ ես արել։ Ուղղակի բջային հեռախոսդ այլևս չի լիցքավորվի։ Դե իրան դժվար էլ հեռախոս պետք լինի, մեկը ականջի չի լսում։ Լավ, բացի տեսնեմ ինչ ա եղել։ Բացի ասում եմ։ Լավ, ես հասկացա։ Մենք կգնանք բժշկի։ Ու եթե պարզվի, որ դու լսողության հետ կապված խնդիրներ չունես, մյուս ականջդ ես եմ ձգելու։ Հա, տենց գունե հավասարակշռությունը կպահի։ Մենք փոխնոցնեին այ, հա։ Լավ, անցի առաջ։ Գնա։ Իլոն, ճիշտ ասած չէի սպասում քեզ։ Ոչ, խանգարեցի։ Չէ, ինչի՞ պիտի խանգարեի։ Դե ես իմաստի կարողա դիեզեր քեզ կապնվում, որ այլ մորակայների հետ շփվես։ Այցի դու նպատակը ասա։ Աստի գամ տեսնեմ Արտեմը ոնց է իմացա, որ հիվանդանոց եք տանում։ Ճիշտ ասած մի քիչ ուշացել ես։
Գիտեմ, նոր մամայիդ Արտեմին ու Արտեմի ականջը տեսակ փողոցով քայլում էին։ Իլոնա, ինչ որ մի բանի ցուշվա, որ դու Արտեմի ականջի համար չես եկել։ Ճիշտ ես, ես քեզ նախանձում եմ։ Ոյ, բորց հրոսեցի։ Լսի, իրականում եկել եմ մի քիչ խոսենք քո վլոգերային հաջողություններից։ Ես ուզում եմ հասկանամ, դու ոնց մի լայվի շնորհիվ քո հետևորդների թիվը հասցրիր 5000-ի ու ինձ շրջանցեցիր։ Դու հիմա դպրոցի ամենաշատ հետևորդ ունեցողն ես։ Կիսանչիկ, կգաս կոլաբանենք։ Հանուն արդարության ասեմ, որ այդ սառնարան վերանորոգող մարդը իրոք շատ հայտնի է քաղաքում։ Կիսանչիկ, ես քուլ առաջարկ ունեմ։ Իմ ալիքով լայվ ենք մտնում։ Դու քո հետևորդներին ասում ես, որ հետևեն ինձ, ես իմ հետևորդներին ասում եմ, որ հետևեն ինձ։ Էս էլ բարձր ասացիր։ Հո, մի խոսքով դու ինձ հասկացար։ Խառնենք, կիսվենք էլի։ Լավ, առաջարկ կա։ Մազը ես ուղեմ, սկսենք, հա։ Օքեյ։ Տվյալներ։ Սխալ տվյալներ։ Դե գրողի ծոցը գրաց սխալ տվյալների հետ միասին։ Էլի մոռացել է այս աղջիկը։ Տանեմ հանձնեմ իրեն, քանի տանը միայնակ է։ Իզուր տեղը ման չկա։ Իմ հետևորդները ավելացել են ընդամենը 3-ով, իսկ քոնը 107-ով։ Բայց քոնը 3 հետևորդներն էլ տղա են։ Իմ համար հետևորդների սերը կապ չունի։ Լավ, էլ մի։ Մենակ չասես, որ չէիր ուզի, որ քոնը նոր հետևորդներից մեկը լիներ 11-ի 1-ի մաքսը։ Մամա ջան, ես միշտ կատակով էի ասում, որ դու այլ մորակայների հետ կապ ունես։ Ոնց հասկացեց, այդքանը կատակ չէր, այլ իրականություն է։ Իլոնա, ինչ ես խոսում, ստեղ ոչ մի այլ մորակային էլ չկա, աչքիդ է երևացել։ Ձեր տանը աննորմալ ու աննորմալ բաներ է կատարվում։ Երևի Արտեմի ականջն էլ այդ այլ մորակայինի ձեռքի գործը չէ։ Զրպարտություն։ Լսեցի՞ր, զրպարտություն, այդ էլ ինձ թվաց։ Իլոնա, ինչ զրպարտություն, դու հաստատ քեզ լավ չես զգում, գնամ ջուր բերեմ, հա։ Կիսանչիկ, ես ուղղակի չէի կարա այդ բառը լսեի, ես նույնիսկ գիտեմ էլ ինչ է նշանակում այդ բառը։ Ախր, ինչ ես հենց հիմա գնում, Իլոնա, ես էլ հենց նոր քեզ մեկ դարո ենք հյուրասիրել։ Դու ես ինձ անդատ խնդրում, որ քո մասին ոչ մեկ չիմանա, բայց ամեն անգամ ստիպում ես, որ բոլորը իմանան քո մասին։ Կիսանչիկ, դու հենց հիմա դրամապանակի հետ ես խոսում, այդ նորմալ է։ Չէ, ոչ, կոլի կոշիկ կսեր արձակվեն։ Իլոնա, գնաց։ Հա, ընկերուհիդ, ոտքը մի քիչ կողք դնել, հաստատ իմ ականջն էլ կնմանվեր Արտեմի ականջին։ Բժիշկները ասացին, որ ոչ մի վտանգավոր բան չկա։ Հառահեղ է, ինչպես կասեր, մեզնից մեկը։ Հառահեղ չի, որովհետև ոնց վտանգավոր չի, եթե ես լավ չեմ լսում, դասերը չեմ լսի, անգրագետ կմեծանամ։ Դու որ լսում էիր, այնպես չի, որ գերազանցեիր սովորում։ Մաման գնացրա դեղ առնի, կբերի, կկաթացնի, կսկսես լսել, տեսնենք դա կազդի գնահատականներիդ վրա, թե ոչ։ Ես այդ դեղերին չեմ հավատում, հա։
Ողենամ չլսեմ։ Երեխաներ, առաջարկում եմ գիտապտույտ կատարել մարդու ականջի միջով։ Ես կարող եմ ձեզ մանրամասն պատմել, թե մարդ ինչպես է լսում։ Համաձայն եք։ Այս սա արդեն փառահեղ էր։ Իհարկե։ Մարդու ականջում։ Օփսոս, էշի ականջում լինեինք, մի քիչ քնեինք։ Մենք նոր ենք մտել ականջախեցի։ Դեռ արտաքին ականջի մեջ ենք։ Արտաքին ականջ, այսինքն մարդն ունի 4 ականջ, 2 արտաքին, 2 ներքին։ Ոչ, մարդն ունի 2 ականջ, յուրաքանչյուրը բաղկացած արտաքին, միջին եւ ներքին ականջներից։ Այսինչեր են։ Ցայնային ալիքներ են, որոնք արտաքին անցուղով գնում են դեպի թմկաթաղանթ։ Ի դեպ, մենք նույնպես հասանք թմկաթաղանթին։ Ինչպես է մարդը լսելու, եթե ալիքները թաղանթից ներս չեն մտնում։ Պետք էլ չէ, որ մտնեն։ Թմկաթաղանթը որսում է տատանումը, մի քանի անգամ ավելացնում դրա ուժգնությունը եւ փոխանցում մուրճիկին։ Օյ քեզ, Լուիս Սուարես, մեր ականջի մեջ մուրճ կա։ Այդ ոսկորն այդպես են անվանում, որովհետեւ այն նման է մուրճի։ Ահա եւ նա։ Շնորհիվ ցայնային ալիքների տատանումների մուրճիկը խփում է սալին, սալն ասպանդակին, ասպանդակը ծվաձև պատուհանի թաղանթին։ Թաղանթը թորնիկին, թորնիկը տատիկին, տոտիկը պապիկին, պապիկն էլ շահգամին։ Կարելի ասել, մենք հիմա գտնվում ենք ցայնի գործարանում։ Այ քեզ հրաշք։ Բայց սա դեռ ամենը չէ։ Այս ականջը դեռ ոչինչ չի լսում հենց այս պահին։ Բայց չէ, որ մենք տեսանք, թե ինչպես են ալիքները մտել ականջ։ Այո, բայց այդ ալիքները մինչև ըմբռնելի ձայն դառնալը դեռ երկար ճանապարհ պիտի անցնեն։ Իսկ այն ինչ թունել է ներքևում։ Դա Եստախյան խողովակն է, որը կապ է հաստատում քթմբանի հետ։ Ոնց, քիթ ինչ կապ ունի լսողության հետ։ Եստախյան խողովակով գալիս է օդը, որն ապահովում է թմկաթաղանթի երկու կողմերի ճնշումը։ Մտնենք Եստախյան խողովակի թունելը։ Ոչ, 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 ոչ մի դեպքում, որովհետև կխախտվի օդի հավասարակշռումը, ինչի արդյունքում թմկաթաղանթը կկորանա, ձայնը կաղավաղվի։ Մենք իրոք ականջում ենք, այս ինչ խխունջ է։ Դա հեղուկով լցված օրգան է։ Հեղուկով լցված եւ չսափրված օրգան։ Եթե չլինեն մազանման այդ բջիջները, խխունջը չի կարողանա ալիքները փոխանցել նյարդերին։ Ոնց, նյարդերն էլ կապ ունեն լսողության հետ։ Այո, նյարդերը տատանումները փոխանցում են մեծ կիսագնդերի լսողական կենտրոն։ Ուղեղն էլ կապ ունի լսողության հետ։ Քո դեպքում դժվար։ Կիսագնդերի լսողական կենտրոնում են մշակվում ձայնի բարձրության, ուժի եւ այլ զանազանումներ։ Դե, վերջացրեք, գիտեք որ ձեր կրվի պատճառով այս ականջում հիմա խշշոց է գալիս։ Հանրապես, ուղեղը կապ ունի օրգանիզմի բոլոր ֆունկցիաների հետ։ Հարմար առիթ լինի կպատմեմ, թե ինչպես ենք մենք տեսնում, ինչպես շնչում, ինչպես հարվածում գնդակին։ Ուխ, իսկ ինչ լույս է երևում հեռվում։ Նոր ասեց, դա արտաքին ականջի խեցին է։ Ոնց, մենք արդեն դուրս ենք գալիս։ Օ, կարծես ոչ, դուրս չենք գալիս, ելքը խցանված է։ Ինչ է կատարվում, չեմ հասկանում։ Տերահասը, որի ականջում գտնվում եք դուք, դրել է ականջականները եւ չափազանց բարձր երաժշտություն է լսում։ Մի բան մտածիր, ազատիր մեզ։ Լսում եմ։ Եթե կապած լինենք ամրագոտիները, հիմա այդպես ադիվուտիի պես չենք ցատկոտի։ Խոստանում եմ, էլ չի կրկնվի։ Խոստորեն, բարձր երաժշտություն լսելը ինձ կարգի վնաս է։ Ականջակալը պիտի նախ երկար չօգտագործես։ Երկրորդ, ձայնը բարձր չանես։ Իսկ ինչու հանկարծ ամեն ինչ խաղաղվեց, ահա տեսեք։ Կամ Wi-Fi-ը կորավ, կամ լիցքավորումը վերջացավ, կամ էլ նոր երգ է ընդրում։ Ամրակապել, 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 հիմա մենք ամբողջ ուժով կհարվածենք ականջակալին և դուրս կթրչենք ականջից։ Ավելի ապահով տարբերակ չկար։ 70-35 հնարավոր տարբերակներից սա ամենալավն է։ Բավոր դեռահասը կորցնի ականջակալը։ Ավել լավ ականջակալը կորցնի, քան լսողությունը, սեփական փորձից եմ ասում։ Դիոն, սպասում է հրահանգի,
Սպասում է հրահանգի. Առաջ! Շնորհակալ ենք չնսված գիտապտույտի համար. Քո շնորհիվ մենք շատ օգտակար բաներ ենք սովորում. Ինչ? Երեխաներ, այս գիտապտույտները միայն ձեզ չեն օգտակար. Ինչ չեմ լսում, մի հատ կկրկնես? Ասում եմ, գիտապտույտները ինձ էլ են օգնում. Ծանոթացեք, Դիոն է. Ողջույն, Դիո. Դիո? Ճիշտ լսեցի այդ բառը. Էդ ո՞վ է. Դիոն, իմ աստղաթիռի ձայնային ասիստենտն է. Դիոն ողջունում է բոլոր երկրայիններին. Դիո, նույնականացումը կարող է սկսել ձայնային տարբերակով. Ձայնային նույնականացումը պատրաստ է. Պատասխանեք հարցերին, որպեսի հասանելիություն ստանաք սարքի կառավարմանը. Կարող ես սկսել, ես պատրաստ եմ. Ձեր անունը և տիտխոսը. Արքայազն, Բետելգեր Նորապեքս 398-րդ. Որտեղ եք եղել 370 տարի առաջ այս օրը? Դասերից փախել ենք և գնացել Յուպիտեր, յուպիտերացորեն գողանալու. Դատվածություն կամ դատված ազգականներ ունեք? Ես ոչ. Իմ հոր եղբայրը Սքայլ Պանդորն է դատվել 2 անգամ 7000 տարվա կալանքի, հարբած վիճակում աստղաթիռը վարելիս։ Ինչ է ձեր ընտանի կենդանու անունը? Արտեմ! Սքայլ պատասխան։ Դիո, դա ես չեմ! Ձախողում, նույնականացման հաջորդ փորձը կարող եք անցնել 20000 օր հետո։ Արտեմ, Գիսանե, որտեղ եք? Արտեմ, գնացի։ Բայց ճիշտ չի պտտվեմ կողքի։ Մի, որտեղը թափվի, չէ՞։ Չէ, տենց ավելի շուտ կհասնի թմբկաթաղանթի։ Հերիքա, հա քեզ պրոֆեսորի տեղ դնես։ Մամ, սենց Եվստախյան փողը լավ դիրքում չի։ Փող ասեցիր, հիշեցի։ Բջայինը դլիցքավորվեց։ Այսինքն 20000 օր պիտի սպասենք։ Ոչ, ձեր ժամանակով ավելի կարճ։ Ինչքան, 150 օր? Մի քանի վայրկյան։ Լսի, իսկ ինչ ընտանի կենդանի ես պահում? Յագր։ Յագր մովա։ Ձեր կատուների նման, նրա երկարանունն է Յագրոստիկոս Մինիմուս։ Գաղտնաբառը ճիշտ է, մուտքը հաջողվեց։ Բարի վերադարձ ձեր այդ մեծություն, արքայազն Բետելգեր Նորապեքս 398-րդ։ Լսում եմ ձեր ընդմեծություն, սկանավորումը սկսված է, տևողությունը 75 երկրային տարի է։ Ինչքան։